Բայց ոչ մեկ չէր կարող այդպես բան երազել։ Նա Ռոբերտն է, ով Mastercard-ի շնորհիվ հնարավորություն ունեցավ UEFA Չեմպիոնների լիգայի եզրափակչին ֆուտբոլիստների հետ դուրս գալու խաղադաշտ։ Ռոբերտ ջան, այսօր քո համար չելենջ ունեմ, եթե անես, լավ նվեր ունես իմ կողմից, պատրաստ ես։ Ռոբ, իսկ ո՞ր խաղացողի հետ ես դուրս եկել խաղադաշտ։ Մոսկերա։ Մոսկերա։ Իսկ ում հետ կուզեիր։ Դեմբելե։ Դեմբելեի։ Ահա։ Ռոբ, իսկ այդ քո երազանքն էր։ Չէ, ես չէի երազում։ Հա, բայց ոչ մեկ չէր կարող այդպես բան երազել։ Ահա։ Այ, ամենահայտնին ով էր, որ վերցրել է ստորագրություն։ Ռայսը իմ համար։ Ռայսը։ Ահա։ Ոյ, յորա։ Քո սիրած ֆուտբոլիստը։ Լևանդովսկի։ Ռոբերտ Լևանդովսկին։ Ահա։ Հայկ Ֆրիսթայլ թե Լևանդովսկի։ Լևանդովսկի։ Ես գնացի։ Հայկ Ֆրիսթայլ թե Լևանդովսկի։ Հայկ Ֆրիսթայլ։ Օй, սրանով էր խաղում հենց։ Հա, դրանով էր, բայց իմ գնդակով չէ։ Հա, բայց սրանից էր, այս պրոյից։ Բայց Լևանդովսկի ենք մենք սիրում, սես պետք է անենք։ Շնորհավոր Ռոբ ջան, ես էլ քեզ նվեր, պտտիր աշխարհը, այդպես միշտ պտտես աշխարհը։ Լավ։ Կյանքում կան պահեր, որ ուղղակի չես կարող գնել։ Դրանք պետք է ապրես Mastercard-ի հետ։